Կան կանայք ասում են՝ ամուսինս չի թողում, ամուսինս ասում է՝ էսի շատ թանկ է, հիմա դրա ժամանակը չի եւ այլն։ Իսկ դուք ձեզ ներսից թույլ եք տալիս դա, թե դուք էլ եք էկոնոմիա անում ձեր վրա։ Անընդհատ հետաձգում եք ծախսերը, անընդհատ փնտրում եք հարմար պահին։ Բոլորի համար կանենք, վերջը պահեն, այն ինչ որ կմնա, դա կմնա ինձ։ Հիշեք, աղջիկներ եւ կանայք, եթե դուք ձեր վրա տնտեսում եք, եթե դուք ափսոսում եք ձեր վրա գումար ծախսել, կողքինն էլ կափսոսի, կողքինն էլ, ձեր կողքինները կմտածեն, որ ձեզ այդքան էլ պետք չի, դուք կարող եք սպասել, դուք կարող եք հիմա հարմար չի եւ այլն, եւ դուք կարող եք հարմարվել, որովհետեւ դուք հարմար եք։ Մեր խնամքը, մեր հագուստը, մեր առողջ սնունդը, դա ուղղակի ծախս չի, դա ներդնում է, որպեսզի մենք լինենք ավելի վստահ, ավելի առողջ ու ավելի երջանիկ։ Նկատել եք, եթե մենք ինչ-որ մի բան շատ ենք ուզում, միշտ այդ գումարը ստացվում է, գալիս է եւ ամեն ինչ լինում է մեր ուզածով։ Եկեք լինենք ավելի համարձակ մեր երազանքների մեջ եւ հասկանանք, մենք արժանի ենք ամենալավին եւ երբեք, երբեք մեր վրա էկոնոմիա չենք անում։ Եթե մենք անընդհատ հետաձգենք մեր ցանկությունները, մեր երազանքները ու սպասենք ավելի հարմար պահին, հնարավոր է այդ հարմար պահը երբեք չի գալու եւ երբեք չի կատարվելու մեր երազանքը։ Մենք մեկ անգամ ենք ապրում ու ինչ որ ցանկանում ենք, պետք է ձգտենք դա կատարենք կարճ ժամանակահատվածում։ Եթե դուք ուզում եք, որ ձեզ կարևորեն, ձեզ հարգեն եւ հաշվի առնեն ձեր ցանկությունները, դուք պետք է դա անեք առաջի հերթին ձեր նկատմամբ։ Հարգեք ձեզ, սիրեք ձեզ, գնահատեք եւ կարևորեք ձեր ցանկությունները, ձեր երազանքները եւ ձեր խնամքը, ձեր առողջությունը։